քրիստոնյա վարքի եւ բարքերի մեջ մի իդեպ դրանք դրանով մեր վերականգնը ոչ թե անցան քրիստոնյա ապրելու կերպի, վերականգնեցին նախահեթանոսական մեր ապրելու կերպը ուղղակի։ Սա է կատարվել։ Դրա համար այդքան ամուր է։ Եւ հիմա պատմականորեն կամաց-կամաց սկսվեց այդ աստվածընտիր տեսակին, հային, բաներ տրվել ի վերոց։ Մենք էլի զրուցել ենք, տրվեց այբուբեն, հրաշք համակարգ, որը Աստծո ուղերձն է ամբողջ մարդկությանը։ Հոգևոր եւ ոգեղենության մի լիակատար փաթեթ է տրվել։ Ամբողջական, ամբողջ Աստծո ամբողջ մտածումներն է։ Այո, արարչական մի հետաքրքիր, կարևոր առաքելություններով լեցուն փաթեթ է տրվել մեզ։ Այո։ Հիմա ինչ է ստացվում, ավելի առարկայական խոսենք։ Այդ ամենը տրվել է մեզ, հիմա մենք ունենք այդ ամենը, թե չունենք։ Հիմա այդ ամենը ունենք, մենք այդ ամենը խեղել ենք, չգիտակցելով, որ մենք ենք խեղել, խնդրում հստակ պատասխանել։ Մենք ենք խեղել, միտումնավոր ենք խեղել, թե դրսի ծրագրերի հետևանքով խեղվել է եւ մենք էլ չգիտակցելով չենք կարողացել փայփայել։ Ինչպես հիմա, ինչպես հիմա։ Ինչպես է ստացվում, եթե տրվում է մի ազգի նման փաթեթ, եթե վստահվում է նման փաթեթ, միթե նման փաթեթը ըստ տրամաբանությամբ անձեռնմխելի չի լինում։